Քանի վայրկյանում այդ ամեն ինչը անում։ Հայաստանը Եվրատեսիլ երգի մրցույթում այս տարի ներկայացնող Արծվիկ Հարությունյանն այցելել է Աշտարակի 5-րդ ավագ դպրոցի «Արմատ» ինժեներական խմբակ լաբորատորիայի սաներին։ Նրանք հանրահաշվի, երկրաչափության և ֆիզիկայի դասընթացների ժամանակ ձեռք բերած գիտելիքները գործնականում են կիրառում։ Համակարգչով մոդելավորում են, եռաչափ տպիչով առարկաներ են տպում, խաղեր են ծրագրավորում և ստեղծում են մուլտֆիլմեր։ Պատրաստվում են մասնակցել նոր մրցույթի։ Պատրաստել ենք ռոբոտ, ռոբոտը պրոցեսի մեջ է, մնացել են մի քանի դետալներ ավելացնենք, արդեն աշխատանքը պարզ երևում է։ Այն պետք է հատուկ հատկացված դաշտում շարժվի և հավաքի հատուկ օբյեկտներ։ Մենք արդեն սկսել ենք ռոբոտի վրա աշխատանքները, արդեն սկսել ենք կառուցել, շատ մասը արդեն արված է։ «Արմատի» սաներն ու Արծվիկը երկու տարբեր մրցույթների են պատրաստվում և լիահույս են, որ իրենց երազանքներն իրականություն կդառնան ու մրցույթներից հաղթանակներով կվերադառնան։ Վիտալի Գրիգորյան, Ժամը լրատվական։